Բարև ձեզ, ժողովուրդ ջան, մենք այսօր խաղում ենք Dictator Snowface, դրեք ձեր լայքերը ու բաժանորդագրվեք իմ ալիքին։ Հիմա ուրեմն մեր բյուջեում կա 22,000, արդեն 23,000 կոպեկ։ Հիմա շարունակում ենք մեկ աստղ չէ, ավելի թույլ երկրները գրավել։ Հեսա, հարձակվենք ուրեմն այս երկրի վրա, այս սամոլյոտը գցենք։ Դավայ, հարձակվենք, էսի գրավենք, հետո դրա վերևինը ամենաթույլ երկրները էս Աֆրիկայում են։ Սկզբից էս ամենաթույլերը գրավենք, հետո կսկսենք մեկ աստղ, հետո երկու, հետո կհզորանանք ավելի երեք։ Հիմա էս մեկն էլ գրավենք, էլի սարքում ենք 10, ինքը նավատորմ չունի ու էլի հարձակվում ենք վրեն։ Էստեղ ինչ-որ նամակ ա եկել, բայց պետք չի ինձ, նենց ա կամ էլ լավ։ Всё։ Ահա։ Էսի էլի հզորացնենք տնտեսությունը ու ստեյ բանակը, որ չգան հետ գրավեն։ Էս էլ հզորացնեցինք։ Հա, ժողովուրդ, մի հատ բան եմ ուզում ասեմ, էն իմ վիդեոն, որ ավտոյով գոյատևում եմ, հավաքել ա 276 դիտում, որի համար շատ շնորհակալ եմ, բայց խնդրում եմ ձեզի, դրեք ձեր լայքերը ու բաժանորդագրվեք իմ ալիքին, որպեսզի այդ վիդեոները ավելի շուտ դուրս գան։ Այդ վիդեոն ընդամենը 6 լայք ա հավաքել, բայց ամեն մեկդ որ դնեք, 200 լայք կլինի։ Խնդրում եմ, դրեք ձեր լայքերը, ձեզնից ինչ ա գնում։ Այս վիդեոյի տակ նույնպես դրեք ձեր լայքերը, եթե ձեզ դուր ա գալ, եթե չէ, չէ։ Okay, հիմա հարձակվենք Բուտանի վրա, էսի արդեն նայեք, հենց կես աստղ ա, չնայած սաղն էլ կես աստղանոցներ են, ուղղակի ասենք բաժանած ա երկու մասի։ Առաջ նայեք, այս մեկը ահավոր թույլ ա իրա ցամաքային ուժերով։ Ահա, տնտեսությունը ու բանակը էլի հզորացնում ենք, ստե ուրեմն ինքը օդային ու ցամաքային ուժեր ունի էս մի երկիրը, էլի հզորացնում ենք, էս էլ, ահա, ու հարձակվում ենք էլի վրեն։ Նեպալն էլ գրավենք ու հետո ստեղ, չէ, եկել Աֆրիկան սկզբից գրավենք։ Աֆրիկայի տարածքում երկրներ գրավենք։ Հենա մի վայրկյանում արդեն 21 լայք, լայք, 21 կոպեկ, արդեն 22, էս էլ հզորացնենք։ Ահ, մի վայրկյան, օդային ուժերը չհզորացրեցինք։ Վախ, սխալ բան սխմեցի, բայց լավ։ Եկանք հետ Աֆրիկա, քելեք սենց հերթով գնանք, սկզբից վերևից։ Թունիս, Թունիսում էլի մենակ ցամաքային ուժեր ունի։ Էս էլ գրավենք։ Դավայ։ Զորացնենք տնտեսությունը ու բանակը, ահա։ Հիմա գանք էս մի կողմի վրա, սենց հերթով գնալով սաղ գրավենք։ Всё, քելեք միանգամից մի ահագին հզորացնենք, որ սաղ գրավելով գնանք, ահա։ 4 աստղ հզորացնենք, ստե սաղ երկրները մենակ ցամաքային ուժեր են, դրա համար էլ ոչ մի օդային ուժեր պետք չի հզորացնել։ Ինձ թվում է կկարանանք ստե 1, 2, 3, 4, 4 աստղ, հա։ Всё, մի վայրկյան, միանգամից հարձակվում ենք սրա վրա։ Մինչ այդ այսենց տնտեսությունն ու բանակը հզորացնենք։ Ահա, էլի հիմա սրա վրա։ Պատրաստվենք հարձակվելու սրա վրա, սենց արագ հերթով գրավելով գնանք։ Էս էլ ենք հզորացնում։ Էս էլ են գրավելու։ Ահա։ Այսենց սամոլյոտն էլ գցենք։ Էս էլ։ Ջոգեցիք միանգամից սաղ գրավեցինք։ Ահա։ Ու այսի, всё։ Դավայ, ճիշտ է, փողերը ահա որ քչացավ, բայց դե լիք, արա, այս մեկը չկարողացան գրավեինք, քիչ էր, թուլ էինք, լավ, ոչինչ։ Զաթո այսքանը գրավեցինք։ Սրանք արդեն ավելի հզոր են։ Ստեղ էլի հիմա գնանք հզորացնենք ու հարձակվենք։ Հարձակվենք, էսի գրավենք, հետո էս, հետո էս, կգանք էս տակերը, էս, էս, էս։ Ուգանդան։ Okay։ Էս սրա տնտեսությունն էլ ու բանակն էլ հզորացնում ենք, ստե չգիտեմ, էս ինչ ա գալի, էս ինչ նամակներ ա գալի, բայց լավ։ Հիմա քելեք տենենք ինչքան աստղ ա մեզի պետք։ Չնայած քելեք միանգամից ինչքան փող ունենք, այդքանի հզորացնենք մեր բանակը։ Ահա, всё։ Լավ, հերիք ա։ Ահա, ու միանգամից էս սաղ գրավենք։ Արա մի վայրկյան, նավատորմը։ Նավատորմը։ Արա ախպոր պես գոն, արա, վախ։ Давай, давай, գոնե։ Ահա, всё, հասցրեցի։ Արա, վայ, արա։ Նավատորմը էս մեկինն էր, բայց ոչինչ, սա էս մեկն էլ կգրավենք։ Սրա բանակն էլ ենք հզորացնում, մնաց է շատ թույլ էր իրա նավատորմը։ Գանք էս ներքև, ներքևի երկրներն էլ գրավենք։ Այս երկուսն էլ կգրավենք արդեն։ Հարձակվենք էս մեկի վրա, էս սամալյոտն էլ գցենք։ Էս սամալյոտ գցելուց մեզի փող ա տալի էլի։ Էս մեկն էլ։ Արա, մի վայրկյան, մենք Թուրքիայի վրա ատոմային բոմբ ենք գցել, չէ, չի հզորացել։ Okay։ Էս էլ հզորացրեցինք, ահա, այս էլ չենք հզորացրել, բայց պետք է հզորացնել։ Էլ ինչ մի աստղանու, քանի հատ կես աստղանու երկրներ կան, երեք հատ մնաց։ Մի հատ լավ տենանք։ Всё, երեք հատ մնաց Աֆրիկայում։ Всё, հերիք այսքանը։ Գնաց Ուգանդան, օրոք մի վայրկյան։ Նեպալ, Նեպալի վրա հարձակվել են ժողովուրդ ջան, չգիտեմ ով, թե չէ, հեսա նայեք, չէ, 80, в общем, հարձակվել են։ Էս չէ, Վրաստանի վրա էլ են հարձակվել։ Կայնեք, հեսա կգնանք Վրաստանի զորքերին էլ կհզորացնենք։ Հեսա օրոք էս ով ասենց հարձակվել։ Լավ, հիմա հարձակվենք Ուգանդայի վրա, հետո Ռուանդայի, հետո Բուրունդի։ Okay։ Միանգամից պատրաստ, ավելի ճիշտ այսենց։ Ահա։ Էս էլ գրավեցինք։ Всё, Աֆրիկայի կես աստղանոց երկրները ոնց որ պրծանք։ Всё։ Էս Աֆրիկայի կես աստղանոց երկրները ոնց որ սաղ գրավեցինք։ Չէ, հեսա, ստե մի հատ էլ կա։ Գանք էդ էլ գրավենք, արագ մի վայրկյան։ Всё։ Օ, ի դեպ մենք արդեն ատոմային բոմբ էլ ունենք, կարող ենք ինչ-որ երկրի վրա գցել, բայց հզորներից։ Ինձ թվում է արժի Իրան։ Սենց որ Թուրքիան գրավենք, բան անենք մի անգամ։ Ահա, հիմա սրա տնտեսությունն էլ ու բանակն էլ հզորացնում ենք ու всё, մենք Աֆրիկայի սաղ թույլ երկրները գրավեցինք։ Վիդեոյի վերնագիրը հենց այտենց էլ կդնեմ, գրավեցինք Աֆրիկայի ամենաթույլ երկրները։ Հիմա եկեք գրավենք Մոնղոլիան, ինքը նայեք, շատ մեծ է, Հայաստանից մեծ է, բայց ինքը էլի, բայց ինքը խաղի մեջ շատ թույլ է։ Չգիտեմ իրականում ինքը ուժեղ է թե թույլ, բայց նախտի խաղի մեջ թույլ է։ Okay, դե Մոնղոլիան էլ գրավենք ու այսօր այսքանով ավարտենք, ժողովուրդ ջան։ Մյուս սերիայում էլ երևի արդեն Ասիայի այս սաղ թույլ երկրները կգրավենք, հես աստե Ավստրալիայում էլ թույլ երկրներ կան, հես աստեղ։ В общем, այս սամոլյոտն էլ գցենք։ Շնորհակալություն, որ մինչև ստե նայեցիք։ Խնդրում եմ դրեք ձեր լայքերը ու բաժանորդագրվեք իմ ալիքին, ժողովուրդ ջան, ատենց դուք ինձ շատ եք օգնում։ Շնորհակալություն, ցտեսություն։